Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Արտակարգ դեպք Երևանում դանակահարված ծայրահեղ ծանր վիճակում հիվանդանոց է տեղափոխվել 18-ամյա բասկետբոլիստը, ականատեսների մեջ հայտնի դատավորի տղան է եղել։ Հարգելի դիտողներ, նյութին ծանոթանալուց հետո մեկնաբանություններում կիսվեք ձեր կարծիքով, այն շատ կարևոր է մեզ համար։ Շամշյան քոմի տեղեկություններով 3 օգոստոսի 11-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 23:20-ի սահմաններում Աստղիկ բժշկական կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժին ահազանգ է ստացվել, որ կսկավանդակի առաջնային մակերեսի կտրած ծակած վեր կախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հիվանդանոց են մեկնել ոստիկանության կենտրոնական բաժնի օպերատիվ խումբը, բաժնի պետ Արման Պապյանի և ոստիկանության մարշալ բաժանմունքի օպերատիվ խումբի բաժանմունքի պետի տեղակալ Վարդանյանի գլխավորությամբ։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Կոտայքի մարզի բնակիչ 18-ամյա Վարդան Մ.Ն. ով գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Մինչ բժիշկները պայքարում են նրա կյանքի համար, ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի վարչության պետ Արմեն Գասպարյանի, վարչության պետի օպերագործով տեղակալ Արթուր Զաքարյանի և քրեական հետախուզության բաժնի պետ Հովանես Արիստակեսյանի գլխավորությամբ և ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախուզության ու համայնքային ոստիկանության բաժանմունքների ծառայողները պարզել են, որ նույն օրը ժամը 22:00-ի սահմաներում Այգեստան 11-րդ փողոցի 255-րդ հասցեի մոտ Վարդան Մ.Ն. նրա եղբայրը, Կոտայքի մարզի բնակիչ 20-ամյա Անտուան Մ.Ն. Երևանի բնակիչներ 19-ամյա Անդրանիկ Վոն, 16-ամյա Ռուդիկ Ան անձնական հարցերի շուրջ վիճաբանության մեջ են մտել Երևանի բնակիչներ 23-ամյա Էդվարդ Մ.Ի., 23-ամյա Ստեփան Ս.Ի. և Արմին Ադամ Մեգերդիաճաների հետ, որի ընթացքում նրանցից մեկը դանակով հարվածել է Վարդանի Մ.Ի. կրծքավանդակին։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով պարզվել է, որ վիճաբանության ականատես են եղել Երևանի բնակիչներ 17-ամյա Վլադիմիր Մ.Ն., 18-ամյա Քրիստինեն, 18-ամյա Մարինան, 18-ամյա Նելին և 18-ամյա Մարգարիտան։ Ոստիկանները տաք հետքերով հայտնաբերել են, որոնք բերման են ենթարկվել ոստիկանության մարշաշի բաժանմունք, իսկ տարված բացատրական աշխատանքների արդյունքում ներկայացրել են ոստիկանության նոր մարշաշի բաժանմունք։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով վիճաբանությանը ներկաներից մեկը Հայաստանում հայտնի դատավորներից մեկի տղան է, վիրավորը բասկետբոլիստ է։ Դեպքի վայրում հայտնաբերվել է նաև արնանման հետքեր։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատաբարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հաջորդ արտակարգ դեպքը, արտակարգ դեպք Կոտայքի մարզում, 51-ամյա վարորդը Բալահովիտ գյուղում Ford Focus-ով վրայերթի է ենթարկել Lexus-ի և Mercedes-ի վթարի հետևանքով դեպքի վայրում գտնվող ճանապարհային ոստիկանության հետաքննիչին և 6 քաղաքացիների։ 3 օգոստոսի 11-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում, ժամը 23:30-ի սահմաններում Երևանի բնակիչ 51-ամյա Սարգիս Շապաղացյանը իր վարած Ford Focus մակնիշի ավտոմեքենայով Բալահովիտ գյուղի վերջնամասում բախվել է ավտոմեքենայի հետևանքով վթարուածի ճակում վթարի վայրում կալանված Mercedes մակնիշի ավտոմեքենային։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, Շապաղացյանը այնուհետև վրայերթի է ենթարկել տեղում ճանապարհ տրանսպորտային պատահարն արձանագրող ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 3-րդ վաշտի հետաքննիչ Կոտայքի մարզի բնակիչ 27-ամյա Կարլեն Բաղամյանին, Երևանի բնակիչ 28-ամյա Արամ Պողոսյանին, 27-ամյա Նարեկ Մելիքյանին, 28-ամյա Խաչատուր Գաբրելյանին, 45-ամյա Էդվարդ Թովմասյանին, Աբովյան քաղաքի բնակիչ 39-ամյա Արտակ Պողոսյանին և Նորգեղի գյուղի բնակիչ 27-ամյա Տիգրան Խաչատրյանին։ Վրայերթի ենթարկված բոլոր անձինք տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Աբովյան բժշկական կենտրոն։ Դեպքի վայրը ժամանել ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 3-րդ վաշտի առաջին դասակի ծառայողները՝ վաշտի հրամանատար Արթուր Պետրոսյանի, դասակի հրամանատար Տիգրան Քոթաճյանի և ավագ հետաքննիչներ Ավետիք Ավետիսյանի, Մայիս Բադոյանի գլխավորությամբ։ Վրայերթի մասին ճանապարհային ոստիկանության 177 օպերատիվ կառավարման կենտրոնի պետ Կարեն Գյուրամանյանը տեղեկությունը փոխանցել է Հայաստանի քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժին, որտեղից ժամանել է քնչական խումբը, բաժնի պետ Գառնիկ Մաթևոսյանի, ավագ քնիչ Գրիգորյանի գլխավորությամբ։ Փաստի արդիվ ավագ քնիչ Գրիգորյանի կողմից նյութեր են նախապատրաստվում
ցուցում։ Օպերատիվորեն ժամանել են նաև ոստիկանության Աբովյանի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Արամ Ղազարյանի գլխավորությամբ։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ մինչև վրաերթը տեղում բախվել են Մերսեդես և Lexus Magnis-ի ավտոմեքենաները։ Բարեբախտաբար այդ վթարի հետևանքով տուժածներ չկային։ Ծանոցում կենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հաջորդ արտակարգ դեպքը Երևանում։ Արտակարգ դեպք Երևանում մի խումբ երիտասարդների կազմակերպած փարթին ավարտվել է դանակահարությամբ։ Բժիշկները պայքարում են 18-ամյա երիտասարդի կյանքի համար, մասնակիցներից մեկը հայտնի դատավորի տղա է։ Շամշյան Քոմի տեղեկություններով 3 օգոստոսի 11-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 23:20-ի սահմաներում Աստղիկ բժշկական կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժինը հազանգ է ստացվել, որ կրծքավանդակի առաջնային մակերեսի կտրած ցակած վերքախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Ինչպես հայտնում է ֆոտոդրագրող Գագիկ Շամշյանը, հիվանդանոց են մեկնել ոստիկանության կենտրոնական բաժնի օպերատիվ խումբը, բաժնի պետ Արման Պապյանին և ոստիկանության Մարաշի բաժանմունքի օպերատիվ խումբը, բաժանմունքի պետի տեղակալ Վարդանյանի գլխավորությամբ։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Կոտայքի մարզի բնակիչ 18-ամյա Վարդան Մ.Ն. է, ով գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Մինչ բժիշկները պայքարում են նրա կյանքի համար, ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի վարչության պետ Արմեն Գասպարյանի, վարչության պետի օպերա գծով տեղակալ Արթուր Զաքարյանի և քրեական հետախուզության բաժնի պետ Հովանես Արիստակեսյանի գլխավորությամբ և ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախուզության ու համայնքային ոստիկանության բաժանմունքների ծառայողները պարզել են, որ նույն օրը ժամը 22:00-ի սահմաններում Այգեստան 11-րդ փողոցում 255 հասցեի մոտ Վարդան Մ.Ն. նրա եղբայրը Կոտայքի մարզի բնակիչ 20-ամյա Անտուան Մ.Ն., Երևանի բնակիչներ 19-ամյա Անդրանիկ Վ.Ն., 19-ամյա Ռուդիկ Ան. Անձնական հարցերի շուրջ վիճաբանության մեջ են մտել Երևանի բնակիչներ 23-ամյա Էդվարդի, 23-ամյա Ստեփանի, Արմին Ադամ Մեգերդիաճաների հետ, որի ընթացքում նրանցից մեկը դանակով հարվածել է Վարդան Մ.Ի. կրծքավանդակին։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով պարզվել է նաև, որ վիճաբանության ականատես են եղել Երևանի բնակիչներ 17-ամյա Վլադիմիրը, 18-ամյա Քրիստինեն, 18-ամյա Մարինան, 18-ամյա Նելին, 18-ամյա Մարգարիտան։ Ոստիկանները տաք հայտքերով հայտնաբերել են, որոնք բերման են ենթարկվել ոստիկանության Մարաշի բաժանմունք, իսկ տարված բացատրական աշխատանքների արդյունքում վկաները ներկայացել են ոստիկանության Նորք Մարաշի բաժանմունք։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով վիճաբանությանը ներկաներից մեկը Հայաստանում հայտնի դատավորներից մեկի տղան է, վիրավորը բասկետբոլիստ է։ Դեպքի վայրում հայտնաբերվել են նաև նման հետքեր։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով վիճաբանություն դանակահարությունից առաջ տեղի են ունեցել փարթի, ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հերթական արտակարգ դեպքը Ծեծկրտուքի Ղվարթում, ովքեր են ծեծի ենթարկել փաստաբանին և նրա եղբորը։ Օգոստոսի 9-ին աղմկահարույց միջադեպ էր արձանագրվել և Վաս քաղաքի Մուշ թաղամասում։ Աբդուրեյմին հասած տեղեկությունների համաձայն վիճաբանություն է եղել մի խումբ անձանց միջև, որի հետևանքով Ծեծկրտուք էր սկսվել։ Մեզ հայտնի դարձավ, որ Ծեծկրտուքի կիզակետում են հայտնվել փաստաբան Գիվի Հովանիսյանը և վերջինիս եղբայրը։ Ի դեպ, ըստ բնակիչների, փաստաբանի եղբայրը Ծեծկրտուքի արդյունքում բազմաթիվ մարմնական վնասվածքներ է ստացել։ Տեղեկությունը փորձեցինք պարզել ոստիկանության հասարակայնության հետ կապերի և լրատվության վարչությունից, որտեղից ի պատասխան հայտնեցին, որ օգոստոսի 9-ին 23:50-ի սահմաներում մարմնական վնասվածքներով Արմենիա բժշկական կենտրոն է տեղափոխվել մեկ անձ, որը դեպքի մասին հաղորդում է ներկայացրել, նշանակվել է փորձաքննություն, դեպքի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Կատարվածի շուրջ Արմլուրեյմը զրուցել է Գիվի Հովանիսյանի հետ, որպեսզի հասկանան, թե ովքեր և ինչի համար են ծեծի ենթարկել իրեն և իր եղբորը։ Մանրամասներին ծանոթանալու համար կարող եք դիտել Արմլուրեյմի տեսանյութը։ Արտակարգ դրության ժամկետը երկարաձգվեց ևս մեկ ամսով։ Հայաստանում 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված և մի քանի անգամ երկարաձգված արտակարգ դրության ժամկետը երկարաձգվեց ևս մեկ ամսով, մինչև սեպտեմբերի 11-ը ժամը 17:00-ին։ Այս մասին որոշում ընդունվեց կառավարության արտահերթ նիստում։ «Մենք ստիպված ենք հիմա ևս մեկ անգամ արտակարգ դրությունը երկարաձգել, հույս ունենք վերջին անգամ», ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ավելացնելով, որ այս անգամ արտակարգ դրության ռեժիմը կլինի ավելի մեղմ։ Նիկոլ Փաշինյանը նաև հավելեց, որ այս որոշումը ուժով այսօր օգոստոսի 12-ին ազգային ժողովում կգումարվի հատուկ նիստ։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված երկրում հայտարարված արտակարգ դրության ժամկետը պետք է դրանա օգոստոսի 12-ին ժամը 17:00-ին։ Արտակարգ դեպք Երևանում ոստիկանության ծառայողները վտանգելով իրենց կյանքը Դավթաշեն կամրջի վրա կանխ
կանխել են երիտասարդ աղջկա ինքնասպանությունը։ Շամշանքումի տեղեկություններով արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 14:00-ի սահմաններում 3 ոստիկանության Երևան քաղաքի վարչության ՊՊՑ գնդի 3-րդ վաշտի ծառայողները Դավթաշենի կամրջի վրա ծառայություն կատարելիս են եղել, երբ նրանց է մոտեցել երկու քաղաքացի ու հայտնել, որ մի երիտասարդ աղջիկ կամրջի վրայից փորձում է իրենց հաց նետել։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ոստիկանության ծառայողները վարկյաների ընթացքում կարողացել են փրկել երիտասարդ աղջկա կյանքը։ Ոստիկանության ծառայողներից մեկը վտանգելով իր կյանքը կարողացել է այդ աղջկան գրկելով դուրս բերել անվտանգ վայր։ Արդեն օպերատիվորեն ժամանած արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության հրշեջ փրկարարական ջոկատն ու փրկարար հոգեբանն օգնություն են ցուցաբերել այդ աղջկան։ Այդ պահին աղջկա հետ աշխատել է նաև փրկարար հոգեբանը։ Փաստի արդի ոստիկանության Մաշտոցի բաժնի հետաքնչական բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Ոստիկանությունը պարզում է աղջկա ինքնությունը։ Տանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հայաստանում զգացվել է 4 բալ ուժգնությամբ երկրաշարժ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից օգոստոսի 12-ին Երևանի ժամանակով 03:29-ին և գրանցվել է հյուսիսային լայնությամբ 39.86 աստիճան և արևելյան երկարությամբ 44.16 աշխարհագրական կոորդինատներով Թուրքիա Իգդիր քաղաքից 12 կիլոմետր հարավ-արևելք օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.2 մագնիտով երկրաշարժ։ Ինչպես տեղեկացնում են արտակարգ իրավիճակների նախարարությունից, էպիկենտրոնային գոտում օրգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 5-6 բալ։ Երկրաշարժը գրանցվել է Հայաստանի Հանրապետության Արմավիր և Արարատի մարզերում 4 բալ, իսկ Երևանում 3-4 բալ ուժգնությամբ։